Հիմք ընդունելով պատգամավորի դիմումը և առաջնորդվելով ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի 154-րդ հոդվածի առաջին մասի 6-րդ կետի պահանջով, այսուհետ դադարած ենք համարում իմ քայլը կուսակցություն իր Դաշինքի համապետական ընտրական ցուցակով ընտրված պատգամավոր Էդգար Առաքելյանի պատգամավորի լիազորությունները, այս մասին համապատասխան դրություն եմ ուղարկել կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահ Տիգրան Մուկոչյանին։ Մեր բոլորի անունից շնորհակալություն եմ հայտնում Էդգար Առաքելյանին այս ընթացքում համագործակցության համար և հաջողություն ուղղում նրան հետագա գործերին։ Այժմ խնդրում եմ տեղադրել քարտերը և նախապատրաստել գրանցման։ Գրանցում։